Հարգարժան նախագահող, հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ ուզում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին շնորհավորեմ հերթական անգամ 2018 թվականից ի վեր հերթական համապետական ընտրությունների ազատ, արդար, թափանցիկ անցկացման համար, ինչը որ եղել է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ժամանակին նպատակը, ներկայում, այդ թվում նաև քաղաքական օրակարգը, ներկայումս մեր առաքելությունն է, որը որ մենք պատվով կրում ենք որպես Հայաստանի Հանրապետությունում կառավարող ուժ։ Դրա վառ օրինակն է նաև այս մեր ներկայիս դահլիճն, որովհետև ինչպես որ պնդում են մեր ընդդիմադիր գործընկերները, եթե մենք լինեինք բռնաճնշող, հետապնդող, հալածող, ապա առնվազն այս դահլիճի էս մի շարքն էլ լինելու ընդդիմադիր, այլ ոչ թե մեծամասամբ 50-50, կարելի ասել գրեթե կիսած ենք, եւ այդ թվում նաև մեծամասնությունն էր ձեզանից հայտնվելու բանտերում, ինչպես որ ժամանակին Հայաստանի Հանրապետությունում իրականում եղել է, բայց ի պատիվ մեզ մենք մեր առաքելությունը, ինչպես ասեցի, պատվով տանում ենք։ Ինչ վերաբերվում է մեր ընդդիմադիրների կողմից պարոն Ռուբինյանի մասով հնչեցվող տարբեր հարցերի, այդ թվում նաև ենթատեքստով մեղադրանքների, ես ինչ-որ չափով ուրախանում եմ, որ պարոն Ռուբինյանին անընդհատ այդ Թուրքիայի պահը հնչեցվում է, թե Թուրքիայում որ սովորել եք, էլի, պարոն Ռուբինյան, ինչ կար, ինչու համար եմ ուրախանում, որովհետև այդ հարցադրման և ենթատեքստի որոշակի աբսուրդ է պարունակում, որովհետև ես նաև, ինչպես գիտեք, այդ թվում ես եմ թեկնածու ունենալու և հույսով եմ, որ գոնե սա որոշակի առումով դաս անելով իմ ժամանակ չեք գա և ինձ չեք ասելու. «Եղբայր, Բաքվում ես ծնվել, իսկ ինչու ես, հա, ադրբեջանցի հանդիպել ես, ինչու ես այդտեղ ծնվել»։ Առավել ևս որ կասկած չունեմ, որ այս ընդհանուր դահլիճի մոտավորապես 20 և 30%-ը, օրինակ, միանշանակ եղել է Թուրքիայում, Ստամբուլում, Անկարայում, Կարսում, Իգդիրում, ինչու ոչ նաև Անթալիայում, կասկած չունեմ, որ կլինեն մեր մեջ այդպիսի մարդիկ։ Ես, օրինակ, եղել եմ Անթալիայում ժամանակին։ Այդ թվում նաև այլ երկրներում շփվել եմ թե թուրքերի հետ, թե ադրբեջանցիների հետ, և ես էլի եմ ասում, հարցի իմաստը հասկանալի է, տենց դժվարությամբ գալի հասնում ենք, որը ի վերջո պարոն Ռուբինյանն է ձևակերպում, ասել կուզեք, որ հատուկ ծառայությունների աշխատակիցների հետ եմ շփվել, պարզ պատասխան՝ ոչ, այդքանով կարծում եմ պետք է փակել և այդ դաշտ, ես կարծում եմ, մենք այնուամենայնիվ պետք չի մտնենք։ Դրա պատճառն է հետևյալն է, եթե մենք այդ օրակարգով, հարգելի գործընկերներ, շարունակենք, դրան է կա շատ վառ օրինակ, թե ինչու համար հարգելի Ուժեղ Հայաստան խմբակցության գործընկերներ պետք չէ այդպես շարունակեք, որովհետև փաստը ցույց է տալի, երբ որ նմանատիպ պաթոսային, տենց ապոկալիպտիկ օրակարգերը վես գալի, X բավականին լուրջ քանակից պատգամավորների դառնում ես Y քանակի, որը որ հաստատ դրական բանի մասին չի խոսում, որովհետև փաստացի ձեր օրակարգը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ չի ընկալվել և չի աշխատում։ Եվ ի վերջո, պարոն Ռուբինյան, ես ուզում եմ ձեր ուղերձը, որը որ դուք ձեր ելույթում արել եք, ողջունեմ։ Ես ուզում եմ ձեր ուղերձը նաև երկրորդեմ։ Ես ձեր առաջարկը ինքս ինձ համար էլ եմ նաև ընդունում, որովհետև դա չի վերաբերվում միայն այնուամենայնիվ մեր ընդդիմադիր գործընկերներին, դա վերաբերվում է նաև մեզանից յուրաքանչյուրին, դա մեզանից յուրաքանչյուրի վերաբերմունքն է Ազգային ժողովին, որպես ինստիտուտ, այդ թվում նաև այս ամբիոնին և ամենակարևորը մեր քաղաքացիների հանդեպ, որոնք որ մեզ հետևում են։ Մեր քաղաքացիները վաղուց այդ դասը արել են, որ երբ որ կամերաները միանում են, ստեղ մարդիկ 5 տարի հետ են տեսել, ինչ ասես ասում են, հենց կամերաները անջատում են, կներեք, մի քիչ այդ հումորային կհնչի, բայց բաջան-բաջանը սկսում է մարդկանց մեջ։ Տենց ինձ թվում է չի կարելի, էլի, եթե բարեկիրթ է, բարեկիրթ է, բայց հարգելի ընդդիմադիր գործընկերներ, ձեզ համար սա ոչ միայն առաջարկ է, կարծում եմ, ձեզ համար նաև սա որոշակի առումով, ես, օրինակ, ձեր տեղը նաև այդպես կընկալեի, սա նաև որոշակի առումով մարտահրավեր է, որովհետև այն նպատակները, որոնք որ դուք հռչակել եք նախընտրական շրջանում, եթե իրանք իսկապես ազնիվ են, եթե իրանք իսկապես արդար են, և ի վերջո ձեր նպատակները Հայաստանի Հանրապետությունը անվտանգ, ինքնիշխան պահելն է և մեր ժողովրդի բարեկեցությունն է, ուրեմն ես կարծում եմ, որ մենք պետք է, դժվար է դա, հեշտ չի իրականում, բայց այնուամենայնիվ պետք է այս առաջարկի շրջանակում բոլորս մնանք, այդ առաջարկի շրջանակում բարեկրթության նորմերը պահպանելով իրար հետ աշխատենք, եւ որպես դրա օրինակ ուզում եմ մի կարևոր շեշտադրում անեմ, եթե ես չեմ սխալվում, ելույթ են ունենում տիկին Ավետիսյանը, եթե չեմ սխալվում, բայց խոսքը վերաբերվում էր Բաքվում պահվողների եւ անհայտ կորածների մասին, ինչը որ ես շատ ողջունում եմ, որ այս ամբիոնից հնչեցվում է, բայց տիկին Ավետիսյանի առաքելությունը միայն այս ամբիոնից դա հնչեցնելը չէ։ Տիկին Ավետիսյանի առաքելությունն է, ինչպես որ նաև իմ առաքելությունը մինչ դա է եղել, երբ որ ես եղել եմ 8-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր, եւ ինչպես որ լինելու է հիմա, երբ որ ես 9-րդ գումարման ազգային ժողովի պատգամավորն եմ, այո, այդ ուղղությամբ աշխատելն է։ Իսկ այս աշխատանքը չի ենթադրում բացառապես գալ այս ամբիոնի մոտ, բարձրաձայնել մեր Բաքվում պահվողների հարցերի վերաբերյալ տարբեր լոզունգներ, այդ թվում նաև անհայտ կորածների մասով, այլ գնալ եւ անհատապես, անհատական այդ մարդկանց խնդիրներով զբաղվել, եւ այդ կոնտեքստում անձամբ ես առաջիկայում միանշանակ տիկին Ավետիսյանին անելու եմ առաջարկ, մասնավորապես անհայտ կորածների խնդիրների մասով ես իր հետ մեծ հաճույքով եւ մեծ սիրով պատրաստ եմ համագործակցել, որպեսզի մենք գնանք եւ հասնենք այդ խնդիրների լուծմանը, եւ այդ խնդիրները լուծումները հեշտ չեն, շատ բարդ են իրականում։ Դա ասում եմ պատասխանատու, քանզի եղել եմ անհայտ կորածների խնդիրներով զբաղվող հանձնաժողովի անդամ։ Այսքանը, շնորհակալություն, եւ ես բոլորիս ուզում եմ մաղթեմ, որ մենք, էլի եմ ասում, պետք է լինենք, հնարավորինս լինենք բարեկրթության շրջանակում, եւ մեզ բոլորիս մաղթում եմ արդյունավետ աշխատանք ի նպաստ Հայաստանի Հանրապետությանը եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Շնորհակալություն։